Չէ, օրինակ այն Թալինի քաղաքապետ կա, մի հատ այնց մանկամիտ հայացքով, մի հատ քիչ չես իման։ Երեխայի անունը Սմայլի։ Չէ, չէ, այնի պատգամավորը։ Հա, լավ կների։ Լավ, իմացա, Արու։ Դրան չի կարելի բան ասել։ Դրա վիճակը թու թու թու, Աստված հեռու պահի։ Այնի պատգամավոր է։ Դրա հետ գործ չունենք։ Այդ Թալինի քաղաքապետը գցել է հետևից այդ իրա բերած մասային։ Դեմից էլ ընկա ապուշ ասա, գոնե դու մի ծառի տակ գնա, այնի մի ծառ ցրի դրանց բան։ Հիմա ընկել է դեմից քայլելով գալիս է, բայց չեն ասի, արա դու Թալինի քաղաքապետ, ինչ գործ ունես ընդ, կիրակի օր են, հետևից եկող փոքր երկիր է, սաղ իրար ճանաչում են, չեն, մեկը նայողը գիտի չէ, որ այն ինչ է, ես ինչի ենթադրենք երաժշտականի դիրեկտոր է, այն ինչը դասատու է, այն ինչը քաղաքապետարանի աշխատող է։ Այդպես գցել ես գլուխը տնկել ես գալիս ես, ախ, ուր ես տես բան անում արա։ Կամ այն բանը, այդ մարզպետը Տաուշի։ Տաուշից հել է եկել է, այ մարդ դու եկել ես, ջանդամն ես եկել, այն Դիլիջանի այն քաղաքապետը մեղքել է, չէ, այն Արուն։ Եկել է այն տուալետի ցուցանակի տակ է կանգնել է գլխի վրա գրած տուալետ։ Դու դրան չես բեր արա, գիտես, որ էդի տեղով, բայց չգիտես, այնտեղ 1000 լրագրող կա, բայց լրագրողները մոտենալու են դրան, դա մոտենան դրան, մի բառ էլ ասի հերիք ա, չէ, որ դուք խայտառակ եք։ Բա դա ասածի պես դա տեղ տանելու բան ա։ Բա դրան դու ոնց ես դու եկել ես մթում քիչ ա, կյանքումդ մի պատարագի գնացած չկաս։ Կամ են Գայշնիկ Արմենը, հել է գնացել է, այ բախտավար, ախ դու պատարագի ինչ գործ ունես, դու կյանքումդ պատարագի գնացած։ Բա լավ, ասենք թե մի հատ լրագրող ա գալիս է, քեզ պատարագից մի հատ հարց ա տալի, ասենք պատարագի խորհրդից։ Կամ են Արթուրն, ասենք շատ է որ Պապիկյանը գնա։ Դու էլ ասենք Պապիկյանին էլ ուրիշ քծնելու տեղ չունեիր, որ պիտի կոֆեի բանկան վերցներ, գայր կայր հովանավ, բայց մեկ չես ասում, մեկը կասի, չէ, պատարագ ես եկե։ Բա պատարագի կողը ծոմ ա պահում։ Բա այն էներգետիկ ըմպելիքը վերցել ես եկել ես պատարագի, որ ինչ ան,